Պարոն Վարչապետ, օրեր առաջ օպերայի տարածքում ապամոնտաժվեցին երկու սրճարաններ, ինչպես գիտենք, երկուսից մեկը Վատիկանի նախկին դեսպան Միքայել Մինասյանին է պատկանում, դա անձնավորված էր, թե այլ խնդիր կա, քանի որ այդ տարածքում գործում է եւս երկու գործում են այլ սրճարաններ, որոնցից եւս ճանաչված մարդկանցից մեկը Սամվել Ալեքսանյանն է։ Ինչու կոնկրետ այդ երկուսը մոնտաժվեցին։ Գիտեք, ես կարող եմ ասել հետևյալը, ես ինչպես դատարանների դեպքում, այս դեպքում են նույնիսկ չի, որ բերում են քարտեզը, ես հենց խաչ եմ քաշում այս սրճարանի վրա, ասում ենք ես այնտեղ կանաչով եմ ներկում, մյուսը դեղինով, դա ինչքան ես տեղյակ եմ, որովհետև երբ որ ես գործընթացը կար, դա իրավական ձևակերպումների խնդիր է, օրինակ ես գիտեմ, որ մի մասի դեպքում, երբ որ պայմանագրերով քաղաքապետանը հնարավորություն է ունեցել լուծել պայմանագիրը միակողմանի, լուծել է, այն դեպքում, երբ որոշակի այլ իրավական ձևակերպումներ կան, դիմել է դատարան, եւ ես կարող եմ հավաստիացնել քաղաքական առումով, որ բոլոր այն դեպքերում, երբ որ կլինի հնարավորություն իրական սկսել գործընթաց եւ տարածքը ազատել սրճարաններից, բոլոր այդ դեպքերում համապատասխան որոշումներ կկայացվեն։ Ես արդեն ուրիշ հարցին պատասխան ասի, որ եկեք բացառենք այդպիսի մոտեցումները, ինձ համար բացարձակապես տարբերություն չկա, եթե նույնիսկ այդ սրճարաններից որևէ մեկը իմ հարազատ եղբորը լիներ, դրանց իմ վերաբերմունքը չէր փոխվելու։